Իդեպ զուգահեռաբար հենց այս պահին մետրոյի գնացել քաղաքապետ Ավինյանը։ Ես հույս ունեի, որ Ավինյանը մի անգամ կրեատիվ կգտնվի եւ կգա այստեղ եւ ինքը ձեզ հետ կպարզաբանվի առաջին անգամ գոնե տետատետ։ Աջափնյակի մետրոյի գնացել։ Պարոն Շախյան, պարզաբանեք ինչ է տեղի ունեցել։ Լավ, որ Քաղաքապետը նախ շնորհակալ եմ արագ արձագանքելու համար, լուսաբանելու համար։ Եղել է հետևյալը այն, որ հերթական այս իշխանության թալանը բացահայտելու տեսանյութը նկարելով, հրապարակելով ավականու անդամ Մեսրոպ Մանուկյանի հետ տեսանյութը հրապարակվել ակնհայտ ԿՊԱ-ական կուսակցության ավականու անդամ Երևանի քաղաքապետարանի իր ընկերությունն այդ աշխատանքները իրականացրել, տենդերը, որի արժեքը ԿՊԱ-ական քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամի ընկերություն։ Ավականու տեխնացու եղել, այսինքն ընտրությունների ժամանակ Լիլիան Արմ ընկերության այդ տերը եղել է ԿՊԱ-ական ցուցակում, այսինքն ԿՊԱ-ի ցուցակում է եղել։ Սեփական թիմակցին միջի հաշվին այո, դեռ հարց է սեփական թիմակցին, թե իրենք իրանց, այսինքն իրանց սիրած ֆիկտիվ գրանցված ինչ-որ մեկին։ Որի արժեքը պայմանագրի կազմում է շուրջ 300 միլիոն դրամ, որը պիտի մանկապարտեզը շահագործման հանձնվեր արդեն իսկ շուտվանից, սակայն շահագործման չեն հանձնել եւ քանդվում է շատ վատ որակյա։ Դեռ չավարտված, չեն կարողացել կառուցել եւ շահագործման չի հանձնվել։ Այնինչ արդեն ժամկետով, արդեն շուտվանից պետք է շահագործման հանձնել։ Եվ ես պարոն Մանուկյանի հետ այդ տեսանյութը նկարել ենք, հրապարակել ենք, որից հետո վարչական շրջանի ոչ բարոկ քաղաքապետը ինձ զանգում է իմ հեռախոսին եւ անձնական հեռախոսին, ու սկսում է սպառնալ ինձ։ Սպառնալ օրինակ ինչ ոչ կորել այսօր հայոյանքներ, սպառնալիք, հենց այդ սպառնալիք եւ հայոյանքներ։ Երկուսը մի հատ, երկուսը իրար հետ։ Օրինակ ինչ է ասել, որ սպառնացել է։ Չգիտեմ, եթերային չի էլի, էդի երևի ես էդի իմաստը էդի արտահայտեմ։ Հիմա որ եթե կարելի ասեն տուն դնենք, տույա, հիմա ես էլ արձագանքել եմ, համենայն դեպս ես էլ եմ տույերով իրան արձագանքել, որից հետո ասեցի տղայականով էլի, որպես իրան ինքը դերելա ճակերտավոր լավ տղու տեղ, ասեցի տեղ ժամ կասես, կգաս, կխոսանք։ Զանգերից չի պատասխանում ու թռավ, կապի չհելավ, փախած այլ է։ Հիմա ես իրան հստակ ասել եմ, եթե կապի չլնես, հարցը տղայականով դու չլուծենք իրար հետ, քաղաքական ձևի, այո, ոնց որ ինչպես որ իրանք եկան իշխանության, այդ ձև։ Հիմա